բետքե հասկանանք թե ուր են ցխաները եւ հետո ընդրություններ եթե պետք է լինեն եւ Garavar var, այսինքն garavarություն որ պիտի, այսինքն պիտի շարնակի իր կորձը Հայաստանի մեջ լինի դեմոկրատիկ։ Եվ նորից սկսեմ նեգատիվներով մեր տարածքին, նամանավանդ ռուս տարածքին, եւ խորամանկ եւ տակտիկ ձևով հասկանանք թե ինչպես եւ փող։ Այսինքն ուրիշ չարչուն ենք, մենք պետք է փող տապենք Հայաստանի երկրի վրա, ու գարուցենք ոչ թե միայն դպրոցներ, կարևոր է, բայց հարմարամասարաններ, տեխնիկական, որ կորզիկները ստանան այդ աղջիկները դղակը, որ ունին կարությունները, որ զենք առնենք, զենքերը մենք սարքենք, հասկանանք թե ինչպես այդ զենքերը, որ մեզ վնաս տարեցին, պատերազմը դեռ չվերջացավ։ Ասիկա հանկարծան մնե, այս հանկարծանին մեջ մենք պետք է մեր ուժերը հավաքենք, նախ եւ առաջ իմ սկացումս, այսինքն միտքս, բանս, վիշտս, գուրեմ մայրերուն եւ այրերուն եւ Աս խնդիրը համարյա նորը սկսավ։ Մենք պետք է սորվինք մեր սխաններեն, մեր բարդություններեն եւ վերադառնանք, վերագանքնինք, հզոր դառնանք, առանց դրամի ոչ մեկտեղ չենք կրնայերտար, առանց միացնության չենք կրնավոյեր մեկտեղերտար, առանց խոմբո ստրատեժի պոլիտիկ, այսինքն խորամանկության եւ անգերազության իրար հետ մենք ոչ մեկտեղ չենք հասնելու։ Մենք միակ մեր հույսը մեր վրան է, անդրադարձան այսօր ոչ մեկը իր մատը չշարժեց մեզ փրկելու համար։ Ուրեմն միայն ոչ թե զենքով գա հայոց փրկություն, այլ միայն հայով գա հայոց փրկություն։